The greatest resource the Armenians have are its people. They are very Ամենահզոր ռեսուրսը, որ Հայաստանն ունի, ժողովուրդն է։ Այն ունի շատ խելացի, ստեղծագործ, ձեռներեց մարդիկ։ Հայաստանը պետք է ներսից շնացվի։ Within Ամենաբարձր աստիճանի հասած ամերիկահայ ականավոր դիվանագետ Էդվարդ Ջերեջյանի խոսքով հայրենիքի զարգացման ամենամեծ պոտենցիալ պետք չէ փնտրել արտերկրում։ Իր դիվանագիտական գործունեությունը դեսպան Ջերեջյանը սկսել է նախագահ Քենեդիի օրոք եւ աշխատել շուրջ 8 նախագահական վարչակազմերի հետ, հասնելով պետքարտուղարի օգնականի եւ տարբեր ժամանակահատվածներում Իսրայելում եւ Սիրիայում ԱՄՆ-ի դեսպանի նշանակումներին։ An Armenian American in the State Department at the start 60-ականների սկզբին պետքարտուղարությունում ես այն քչերից էի, եթե ոչ առաջին ամերիկահայը, ով ընդունվեց այդ տարիներին չափազանց էլիտար համարվող դիվանագիտական ծառայությանը։ Ազգային փոքրամասնություն լինելու փաստին դեսպան Ջերեջյանն արձագանքում է հումորով. I was an ethnic minority that Ես ազգային փոքրամասնության ներկայացուցիչ էի, ով կարողացել էր դառնալ այդ էլիտար ակումբի անդամ, որպես ամերիկահայ մշտապես ստիպված էի բացատրել, թե ինչ է նշանակում իմ Ջերեջյան ազգանունն ու որտեղից է այն ծագում։ What does Ջերեջյան mean? Where does it come from? Այսօր դեսպան Ջերեջյանի հետնորդները շարունակում են ներկայացնել հայերին ամերիկյան դիվանագիտական շրջանակներում, նրանց մի մասը ծնունդով Հայաստանից են։ Հպարտ եմ ասել, որ ես ժառանգորդն եմ, միգուցե մեծ դիվանագետների ամերիկա հայ, ինչպես են Էդվարդ Ջերեջյանը, բայց նաև ներկայացնում եմ մի նոր տեսանկյուն, որը հիմնված է իմ Հայաստանից լինելով, եւ այդ տեսանկյունը, այդ մշակույթը, այդ մտածելակերպը փորձելով համատեղել եւ ներկայացնել ամերիկյան դիվանագիտության մեջ։ Այն հարցին, թե ինչպես է իր հայ լինելը անդրադառնում իր աշխատանքի վրա, Հարությունյանը պատասխանում է, որ այն աներկբա օգնում է։ Ես ինձ եմ տեսնում այդպես եւ նաեւ գիտեմ իմ ղեկավարությունն այստեղ ինձ դիտարկում այդպես, որպես կամուրջ, հա, Հայաստանի եւ Ամերիկայի միջև, թե մշակույթի առումով, թե լեզվի առումով, թե իրականության ընկալման առումով։ Հարությունյանը ընդգծում է, որ այս առաքելությունը չափազանց պատասխանատու է։ Նա ներկայացնում է ամերիկյան կառավարության շահերը Հայաստանում, բայց միևնույն ժամանակ չի շեղտում, որ նրա արժեքային համակարգում մեծ է հայկական ազդեցությունը։ Իր ամերիկահայ լինելուն Հարությունյանը եւս պատասխանում է հումորով։ Մեր ընտանիքում կա այսպիսի sense հանելուկի նման, կտակի նման մի բան, հա, գծիկով ամերիկացի լինելը, որտեղ անգլերենով որ թարգմանում ես, այդպես է լինում, հա, ամերիկահայ, անգլերենով ասում է գծիկով ամերիկացի, այսինքն ամերիկացի է որևէ մի այլ մշակույթի կամ էթնոսի ներկայացուցիչ, հա։ Դիմանագետներն անդրադարձան Սփյուռքի կարևորությանն ամերիկահայ հարաբերություններում, ինչպես նաև Սփյուռքում արկա սերունդափոխությունը, կապված Հայաստանից ԱՄՆ ներգաղթի հետ։ There's a great deal of support in the United States. Միացյալ Նահանգները մեծապես աջակցում է Հայաստանին, հատկապես հզոր ամերիկահայ Սփյուռքի արկայության պարագայում։ Մենք դա տեսնում ենք ԱՄՆ կոնգրեսում։ Հայաստանին տրամադրած տնտեսական օժանդակության չափերի, քաղաքական դիվանագիտական հարաբերություններում։ Եթե մտածենք Սփյուռքի մասին 25-30 տարի առաջ, դա մեծ հաշվով պարսկահայ, պոլսահայ, մերձավոր արևելքից հայեր էին, որոնք հանգրվանել էին Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Այս վերջի 25 տարվա ընթացքում դուք էլ գիտեք, որ Հայաստանից են գաղթել հայեր եւ նույնպես նոր կյանք են ստեղծել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ամերիկահայ դիվանագետների սերանդափոխության այս փոքր օրինակը վառապացույց է, որ սփյուռքահայ ականավոր գործիչներն ունեն իրենց արժանի հետնորդներ։ Շաքե Օվեյան, Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։